Աստիճան այս պահին Արցախում պատերազմ է, մի քանի ժամ է շարունակվում է, արդեն ձեր գնահատմամբ ինչ խնդիր է լուծում այս պահին Ադրբեջանային հետ։ Թուրք Նիկոլի, Թուրք Էրդողանի եւ Թուրք Ալիևի պայմանավորվածությունների հերթական շղթանը։ Ես սրա համար նույնիսկ ապացույց կարող եմ տրամադրել բոլորիս։ Երկու օր առաջ այդ անհայրենիք տականք Ալենը, որ ազգային ժողովի նախագահի աթոռին վերընգածա, մեզ բոլորիս հայտարարեց, որ եթե հերթական անգամ 50+1-ը մեզ չեք տալիս, ուրեմն ձեր անվտանգության հետ կապված մեծ խնդիրներ են լինելու։ Հիմա ես որպես հայաստանի քաղաքացի կարող եմ տրամաբանությունը աշխատացնելով ուղղակի ենթադրություն անել, որ Ալիևը տեսավ, որ Նիկոլին չենք տվել, այդ դավաճան Նիկոլի վերարտադրությունը Տիմ Մակարդակով չենք ապահովել, հիմա դիմել է իր կառավարիչ Էրդողանին եւ Ալիևին եւ որոշել են, որ այսպես պիտի կես-կես մորթազեր ծանելով մեզ գան հասնեն Երևան։ Մտածել թե այս իրավիճակը ինչ որ ձևով փոխվելու է, կարծում եմ միամտություն է։ Մեզ տարբեր խաղացողները աշխարհում ու կապչունի մեզ լավ են տրամադրված, վատ են տրամադրված, ինչա մեծ են, չգիտեմ ինչ են, բոլորը ասում են մի բան տարբեր, այսպես շարադ ասություններով ձևակերպում են հետևյալը. Պետք է կատարել պայմանավորվածությունները։ Հիմա ես ուզում հասկանամ, այս դավաճան Նիկոլը այդ ինչ պայմանավորվածություններ ա կապել։ Այս դավաճան Նիկոլը այդ ինչ ա խոստացել մեր պետականության հաշվին, որ այսպես կես առ կես մեզ կտրտելով, սպանելով մեր երկիրը ուզում են ուղակի վերացնել։ Ակնհայտ է, որ այս ամեն ինչը առանց այս թուրք Նիկոլի չէր կարող իրականացվել։ Սրա պնն ցինիկաբար անբարոյականության են վերջի, չգիտեմ ինչ աստիճանով հայտարարումը, որ Հայաստանի սահմաններին հարաբերականորեն անդոր է, ձեն չհանելով Արցախի մասին, ձեն չհանելով, որ այս 9 ամիսա կոտորվում են սովամահությունից, հիմա էլ եկել են արդեն ակտիվ ցեղասպանական գործողություններով ջարդ են իրականացնում։ Տիկին Մկրտչյանին սպասելով կամ այստեղ որևէ կոչեր միջեցնելով ինչ ենք, ինչի ենք հասնելու, այստեղ լինելով ինչ կանք։ Ես այստեղ եմ եկել Հայաստանի հարցան քաղաքացիներին տեսնելով, ես ել որպես քաղաքացի ես չեմ կարող տուն նստել, ես չեմ հասկանում, ինչ պետքա մենք ուղակի սրանից այն կողմ պատկերացնենք, որ թուրք Նիկոլի ծրագրերը անխափան իրականացվում են, մենք պիտի ուղակի մի բան անենք այս ծրագրերը խափանելու համար։ Փաշինյանն է հրավիրել, ինչ ասել նիստից, երբ Փաշինյանը Նիկոլից հայտարարում է, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, մյուս կողմից ահազանգում Արցախում կատարվող ցեղասպանության մասին վտանգներ։ Եթե Հայաստանում իշխանություն լիներ եւ անվտանգության խորհրդի նիստ հրավիրեր, ես շատ ուրախ կլինեի, կմտածեի, որ մեր երկիրը մոբիլիզացվում է եւ փորձում է օգնել մեր հայրենիքի սրբազան հատվածին, որտեղ պատերազմ է։ Բայց թուրք Նիկոլից մի բան եմ սպասում, պիտի զանգի Էրդողանին, էլ ինչ որ բաներ խնդրի, ինչ որ բաներ տա, ինչ որ բաներ պայմանավորվի, ասի ես 1-2 տարի էլ պետք է ես երկրում իշխանության նամ։ Ես Նիկոլից ոչինչ չեմ սպասում։ Մենակ մի բան, իրավական քննություն, դա էլ Իրանից կախված չի, կախված է մեզնից, իրա վրընդվելուց հետո։